Kristallayn, համով ջուր, պատմական աղբյուրից։ Վաղը սպասվում է Նիկոլ Փաշինյանը Ալիև հանդիպումը։ Ինչ կարող ենք այդ հանդիպումից սպասել, արդյոք որևէ պայմանավորվածություն կարող է ձեռք բերվել ժողովրդի թիկունքում։ Այս իշխանությունները ապացուցել են, որ մշտապես պայմանավորվածություններ են ձեռք ժողովրդի թիկունքում, չեմ կարծում, որ վաղը որևէ փաստաթուղթ կստորագրվի, բայց հավանականությունը շատ մեծ է, որ այդ փաստաթղթի կետերի մասին կխոսեն, հնարավոր ստորագրվելիք փաստաթղթի մասին կխոսեն, և սպասենք տեսնենք, թե ինչ է լինելու։ Ամեն դեպքում այսօրվա հանրահավաքը հենց դրա մասին է, որ Նիկոլ Փաշինյանը չի կարող հանդես գալ ողջ հայ ժողովրդի անունից, Արցախի անունից, Հայաստանի անունից, և այսօր այս բազմամարդ հանրահավաք հենց դրա ապացույցն է։ Ինչ եք անելու, որպեսզի այս մարդկանց ակնկալիքները չբեկվեն, միջև վերջ շարունակեն մնալ ընդդիմության կողքին, որովհետև եթե ընդդիմությունը տուն է ուղարկելու, ապա այս մարդիկ կարող են այլևս չհավաքվել պարզապես։ Տեսեք, մշտապես ընդդիմությունը մեղադրում են դրա մեջ, որ ընդդիմությունը հավաքում է մարդկանց, ժողովրդի լեզվով ասեմ, քայլացնում է, ուղարկում է տուն։ Բայց եկեք մի բան հասկանանք, Հայաստանի Հանրապետության և Արցախի Հանրապետության քաղաքացին է, որ պետք է որոշի իր ապագան, թե ինչպիսի երկրում նրանք պետք է ապրեն։ Պատրաստ են արդյոք թույլատրել այս իշխանությունների, որ այս իշխանությունները գնան զիջումների, պատրաստ են արդյոք հրաժարվեն Հայաստանի որոշ տարածքներից, հանձնեն Արցախը, կամ Արցախը տեսնեն Ադրբեջանի կազմում։ Եթե ժողովուրդը կամ ցուցաբերեց, դուրս եկավ փողոց և իր խոսքը ասեց, վճռական խոսքը ասեց, ընդդիմությունը հավատացեք, լինելու է այն ուժը, որը կազմակերպչական ողջ աշխատանքն է տանելու, քաղաքական օրակարգն է իրականացնելու, բայց չի կարող ընդդիմությունը ժողովրդի փոխարեն իրականացնել այն, ինչ սպասում է մեզնից մեր ժողովուրդը։ Ժողովուրդից խնդրում ենք մեկ բան, անջատեն հեռախոսի ուղիղ եթերները և դուրս գան փողոց, դուրս գան փողոց, դա ստեղ կանգնեն, ուրիշ ոչ մի բան չկա։ Ժամանակը ցույց կտա։ Պարոն Վանեցյան, իսկ չի կարծում, որ ընդդիմությունը պետք է հասարակության հետ աշխատի, որպեսզի նա կարողանա դուրս գա փողոց։ Տեսեք, շատեր են հասարակությանը մեղադրում, միգուցե ընդդիմությունը լավ չի աշխատում հասարակության հետ։ Մշտապես ասել է, որ ընդդիմությունը անֆերի չէ, ընդդիմությունը ունի իր սխալները, բայց ընդդիմությունը հատկապես այն ուժերը, որոնք այսօր հավաքված են այստեղ, ովքեր կազմակել են բերել այս հանրահավաքը, մինչ պատերազմից հետո միակ դադարը եղել է պատերազմի ընթացքում, երբ ընդդիմությունը, մեր ուժերը որևէ կերպ չէ խանգարել իշխանություններին, ընդհակառակը հայտարարել են, որ բանակի կողքն են և միասնական ճակատով հանդես են գալու։ Մենք պատերազմից առաջ, պատերազմից հետո մշտապես փորձել ենք աշխատենք ժողովրդի հետ։ Այս իշխանությունները տիրապետում են բացառիկ ունակությունների մանիպուլացնելու, խաբելու, սուտ տեղեկություններ տարածելու, օգտագործում են տարբեր լծակներ, սուտ տեղեկություններ տարածելու, որի արդյունքում դժվարանում է ընդդիմության այդ երկխոսությունը հասարակության հետ։ Ուստի մենք վերջին շրջանում սկսել ենք շատ ակտիվ շրջել Հայաստանի Հանրապետության մարզերում, Երևան քաղաքում, շփվել ժողովրդի հետ, բացատրել ինչ է կատարվում, և այսօրվա այս բազմամարդությունը, որը կա, որը իրականում շատ-շատ մարդիկ չէին սպասում, որ այսքան մարդ է գալու այսօր հանրահավաքի, հենց այդ աշխատանքի արդյունքն է, այն աշխատանքի արդյունքն է, որ ժողովրդին անհատին կարողացել են հասնել, որ իրականում հայրենիքը վտանգված է, իրականում վտանգված է, յուրաքանչյուրի քայլից հակված է մեր երկրի ապագան, երկրի անվտանգությունը։ Նոր իշխան Սաղաթելյանը իր ելույթում ասեց, պետք է ասենք հստակ երեք բան։ Տերենք Հայաստանին, տերենք Արցախին, տերենք մեր ինքնիշխանությանը և չենք թույլ տալու, որ մեր երկիրը
այս իշխանությունները տանեն հերթական զիջումների։ Այս գաղափարը, եթե մենք կարողանանք մցնենք մեր հանրության մեջ, եւ յուրաքանչյուր քաղաքացի ինքը հասկանա, որ ինքն է տերը այդ ամենի, մենք հավատացեք շատ արագ կարողանալու ենք հասնել։ Իսկ այս իշխանություններն էլ ասում են, որ մեծամասնությունը իրենց ձայն է տվել, ասում են, մենք կարող արշավի ժամանակ քաղաքության օրակարգից խոսել ենք։ Տեսեք, շատ կարևոր հարց եք տալիս։ Երբ խոսում ենք քաղաքության օրակարգից, եթե հետ գնանք եւ նայենք, Քարոզ արշավի ժամանակ որևէ բար չի եղել նոր հողեր հանձնելու, նոր զիջումների գնալու։ Արցախը Ադրբեջանի կազմում ընդհանրապես խոսք չի եղել։ Այսօր ընդդիմությունը խորհրդարանում արդեն 3 շաբաթ է, լրագրողները փորձում են իշխանության որևէ ներկայացուցիչ ստանան մեկ պատասխան։ Կարող եք վստահեցնել, որ Արցախը երբեք չի լինելու Ադրբեջանի կազմում, որևէ իշխանավոր նման հայտարարություն չի արել։ Բայց եկեք գնանք հետ նախընտրական Քարոզ արշավի ժամանակաշրջան, ասում են, որ Արցախի հարցը արդեն լուծված է, քաղաքապահները այնտեղ են, ՀԱԿ-ը Մինսկի խմբի շրջանակներում լուծելու է Արցախի հարցը։ Արցախը երբեք չի լինելու Ադրբեջանի կազմում, Հայաստանի տարածքների մասին զիջումների մասին ընդհանրապես խոսք չկա։ Թեք ուզում որ ունենանք զոհեր, նոր գերիներ, ես սա հիշեցնում եմ նախընտրական Քարոզ արշավի ժամանակ։ Ընտրությունների ավարտից հետո, երբ մեր ժողովրդի մի հատված հավատաց այս իշխանությունների եւ ձայն տվեց, փորձուեց երկրորդ շանսը տալ այս իշխանությունների, հենց իրանք ձևավորեցին իշխանությունը, միանգամից փոխվեց ռետորաբանությունը, փոխվեցին շեշտադրումները, փոխվեցին իրողությունները։ Ունենք տասնյակ զոհեր, նոր գերիներ, նոր տարածքներ, նոր տարածքների կորուստներ Արցախի ամենակարևորը հնարավոր հանձնումը ադրբեջանցու թշնամու։ Այդ պետք է հասկանալ, որ այս իշխանությունները ոչ Քարոզ արշավի ժամանակ կապել եւ մանիպուլացրել են, խոսել են քաղաքության օրակարգից, բայց արել են այլ բան։ Եկեք գնանք, Իշխան Սաղաթելյանը հայտարարեց, որ գնում են Ֆրանսիայի հրապարակը փակելու։